Կուսակցության խնդիրներին վերաբերող օրակարգ, այդում նաև կուսակցական կառույցների ձևավորման նմանատիպ հարցերի, որոնք հատուկ հրապարակման ենթակա հարցեր չեն։ Հայկական ժամանակ ոչ չի եղել։ Կարծում եմ դա մեկնաբանության ենթակա հարց չէ, որտեղ նման քննարկում չեն ունեցել արդյունք։ Իսկ առասարակ ձեր կարծիքը ո՞րն է, որպես կուսակցության անդամ համբարձային հանգամանքի հետ, որ ակտիվանության նորված գնահատական համբարձ է եղել, այսպես ասած, Պեկինի նախագահի վարչապետի նախագահի։ Դուք խոսում եք մամուլի հրապարակման մասին, յուրաքանչյուր մամուլի հրապարակման մասին ես կարծիք պիտի հայտնեմ։ Խոսքը վերաբերում է ազգային անվտանգության ծառայության պետին, ով աշխատանքից հեռացել է այս պահին։ Եթե կզբաղվի քաղաքական գործունեությամբ, կտեսնենք, որ զբաղվում է, ու եթե կլինեն գնահատականներ, կլինեն այս պահին, որևէ բան չեմ կարող ասել։ Չեմ տիրապետում ինֆորմացիայի հավելի, որ կարող եմ ասել։ Բաղապիկյան, ես ամենրական դանդաղ զավակով իրականացնում։ Ոչ չի եղել։ Բաղապիկյան, հաշտարվելով, որ այս չի քննարկվել, այդ հարցը, բայց մի բան հստակ է, որ Ադրբեջանի կողմից սկսած 88 թվականից նախկին խորհրդային միության եւ խորհրդային Ադրբեջանի տարածքում կատարված փոշրագործություններ, այդ թվում նաեւ Բաքվի ջարդերը, Սումգայիթի ջարդերը իրենց գնահատականը ստացել են ու նոր բան հնչեցնելու չեմ կարծում, որ նոր բան կա ասելու, որ պիտի ասենք։ Երկու հազար քսան թվականը պետք է լինի տնտեսական հեղափոխության տարի, և 19 թվականին ստեղծված ամուր հիմքերի վրա պիտի նոր թափ հաղորդենք տնտեսությանը։ Սա է մեր հիմնական օրակարգը ու մեր անելիքը, ինչ պարտավորություններ ստանձնել ենք հանրության առաջ, պետք է իրականացնենք։ Այն ոլորտը, որը դուք եք համակարգում, այդ 500 կիլոմետր ճանապարհի մասին են։ Այդ թվում նաև 500 կիլոմետրի և այլ հարցերի, այսինքն մեր գերատեսչության շրջանակներում միայն այդ աշխատանքները չեն, որ պետք է իրականացվեն, բազմաթիվ նախանշված աշխատանքներ կան, որոնց մասին բազմիցս խոսել եմ, ու առաջիկայում էլ արդեն իրացման ճանապարհին խոսենք։ Հիմա թվերով չեմ կարող ասել, ներողություն եմ խնդրում, որովհետև կախված է նաև նրանից, թե ընթացքում նոր ինչ ճանապարհների հայտ կգան, խոսքը վերաբերում է միջին նորոգմանը, հիմնան նորոգմանը, այսինքն կարող են տատանումներ լինեն, բայց բյուջեով արդեն իսկ ֆիքսված է, որևէ խնդիր չեմ տեսնում, պետք է իրականացվի։ Շնորհակալ եմ։